Նամաստե, սիրելի հետևորդ, այսօր մեծացանք կատարելու իրար հետ։ Մեծացան շատ կարճ է տևելու, ամփոփելու են 2021-ը եւ շարժվելու ենք առաջ դեպի 2022-ը։ Այսպիսով, առաջնային պայմանները մեծացան կատարելու համար նստում ենք ուղիղ մեջքով, կարող եք նստել ծալապատիկ կամ լոտուսով կամ կիսալոտուսով, ինչպես ես եմ նստել։ Պետք է մարմինը ազատ լինի։ Հանգստություն պետքա զգաք մարմնում։ Մարմնում ոչ մի ձև լարվածություն պետքա չմնի։ Շատ կարևոր է, որպեսզի մարմինը թեթև լինի, եւ միտքը թեթև մարմնում կարող է հանգիստ սահել։ Մարմնում պետքա զգանք ջերմությունը, տաքությունը, զգացողությունները միացնենք։ Մտքին եւ մարմնին զգանք ինչա կատարվում մարմնում, ինչ զգացողություններ են ունենում։ Կարող լինի ջերմություն, կարող լինի ինչ-որ մեկ այլ արձագանք, կարող մի փոքր սառնություն լինի։ Շատ կարևոր է, որպեսզի ֆիքսենք, արձանագրենք այդ զգացողությունները։ Եվ այսպիսով ուղիղ մեջքով նստենք հատակին, ձեռքերը իրար հետ, կալի մուդրա, ցուցամատերը իրար հետ, ափերը սեղմեք, շունչ ձգվեցինք վերև։ Ձգում ենք ողնաշրը եւ արտաշնչով։ Դանդաղանում ենք ներքև, ձեռքերի ափերը դեպի վեր։ Գլխագագաթով ձգվում ենք վեր։ Կզակը մի փոքր ներքև, դունչը հանգիստ, ատամների արանքում մեկ վրնձահատիկ տեղ թողեք, լեզվի ծայրը բարձրացրեք եւ կպցրեք քիմքին։ Կենտրոնացումը հոնքերի կենտրոնում է, շնչում ենք դանդաղ եւ հանգիստ։ Հետևում ենք մեր բնականոն շնչառությունը, մեր ներշնչին եւ արտաշնչին, մեր բնականոն շնչառությունը։ Զգացեք ինչպես է թուլանում եւ հանգստանում մարմինը, միտքը, բոլոր լարված մկանները, նյարդերը, ամբողջությամբ։ Թուլացնում եւ հանգստացնում ենք մեր գլխագագաթը, գլխագագաթի բոլոր լարված մկանները, նյարդերը, գլխի ետևի մասը, գլխի մաշկը։ Թուլացնում եւ հանգստացնում ենք մեր ճակատը, մեր ճակատային աջ կողմը, աջ հոնքը, աջ աչքը, ճակատային ձախ կողմը, ձախ հոնքը, ձախ աչքը, ձախ աչքի կողմը։ Թուլացնում եւ հանգստացնում ենք հոնքերի կենտրոնը, գլխի կենտրոնը հանգստացնում ենք, քիթը, աջ եւ ձախ ռունգները։ Թուլացնում եւ հանգստացնում ենք մեր այտերը, աջ եւ ձախ այտերը։ Զգացեք ինչպես է հանգստությունը տարածվում դեպի ականջներ եւ գալիս ետ դեպի շրթունքներ։ Հանգստացնում ենք վերևի եւ ներքևի շրթունքները, լեզուն, թող հանգստանա ձեր ամբողջ դեմքը, կզակը։ Թուլացնում եւ հանգստացնում ենք ծոծրակը։ Զգացեք ինչպես է հանգստությունը տարածվում աջ եւ ձախ ուսերով, աջ եւ ձախ ձեռքերով, միաժամանակ դեպի ձեռքերի մատներ։ Թուլացնում եւ հանգստացնում ենք աջ ձեռքի ափը։ Զգացեք էներգիան, էներգիայի հոսքը աջ ձեռքում։ Հանգստացնում ենք ձախ ձեռքի ափը։ Զգացեք էներգիան, էներգիայի հոսքը ձախ ձեռքի ափում։ Թուլացնում եւ հանգստացնում ենք կրծքավանդակը, կրծքավանդակի աջ եւ ձախ կողմերը, կրծոսկրը։ Թուլացնում եւ հանգստացնում ենք մեր ողնաշարը ամբողջությամբ։ Հանգստացնում ենք մեր որովայնը, գոտկատեղը։ Հանգստացնում ենք մեր ազդրերը, երկու ոտքերի ծնկները,
սրունկները, ոտնաթաթերը, թուլացնում և հանգստացնում ենք մեր ամբողջ մարմինը, գլխագագաթից մինչև ոտքեր, ոտքերի մատեր ամբողջությամբ, Թուլացնում և հանգստացնում ենք մեր միտքը, բաց թողեք բոլոր անհանգստացնող մտքերը, հանգստացրեք միտքը, թող հանգստանա ձեր ամբողջ մարմինը, ամբողջությամբ, հանգստանա ֆիզիկական մակարդակում, թող մարմինը հանգստանա մտային մակարդակում, հանգստանա շնչառությունը, հանգստանա սրտի զարկերը, և ինչքան հանգստանում է, և թուլանում է շնչառությունը, այնքան նաև հանգստանում է սիրտը, սրտի զարկերը, պուլսը, իսկ հիմա մտովի պատկերացրեք, որ դուք սարի գագաթին եք, նստած սարի գագաթին, շնչում եք մաքուր և թարմ օդ, արդը շնչում եք խաղաղություն և հանգստություն, գլխագագաթով շնչում ենք լույս, իսկ ոտքերով արդ շնչում հանգստություն, կենտրոնացումը հոնքերի կենտրոնում է, կրկնում ենք մտովին 12 անգամ օմ մանտրան, ես մեկ անգամ կկրկնեմ բարձրաձայն, բայց դուք կրկնեք մտովի մեկը հաջորդելով մյուսին, կենտրոնացումը հոնքերի կենտրոնում է, դանդաղ և զգուշորեն վերադարձեք, որտեղ որ դուք եք, հետևեք շնչառությանը, կատարեք խորանը շունչ, արտաշնչով, ձերքրը միասրեք, պուտ մատերը կպցրեք կրծոսկրին, օմ մանտրան, խորանը շունչ, մեկ, երկու շպում կատարեք ձերքերի, և ձերքերը դրեք աչքերին, ափերով դեպի աչքերը, ներշնչեք տաքությունը և ջերմությունը, արտաշնչեք, և դանդաղ զգուշորեն մերսելով աչքերը, աչքերի կոպերը, բացեք ձեր աչքերը. Նամաստե, բարի վերադարձ. Այսօրվա համար այսքանը, պահպանեք այս զգացողությունները ձեր մեջ. Կհանդիպենք շուտով ձեզ բոլորիդ, ցանկանում եմ լավ, դրական, կարուցողական տարի